Ուշադրություն, հարգելի հայաթասերներ, տեղի է ունենում փոփոխություն։ Լիլի Մարթա! Դիմավորեք Հայատ Project Women's Club-ի աստղ Լիլի Մարթոյի հումորային մասնակցությամբ։ Բայց պիտի ուրախ լինեք, որ ձեր տղան իմ նկարներն է նայում։ Ուրեմն այդ երեխու մոտ ամեն ինչ նորմալ է։ Ինչ ես բերանդ բաց է, այ լավ առողջ, գնաս տեղից։ Հունիսի 17-ին և 18-ին միացեք մեզ վայելելու անմոռանալի երեկո Բրբանկի Starlight Ball-ում։